88-ի փետրվարյան ցրտաշունչ օրերին Արցախահայության ընդհատակյա պայքարը դուրս եկավ հրապարակ։ Հավատը մեծ էր, սպասումները շատ։ Լենինի անվան հրապարակ էին գնում բաղն ակոսում, գիր ու տետր դասարանում, լվացքը տաշտում թողած։ Վալյա Դանիելյանը լավ է հիշում այդ օրերը։ Հենց փետրվարի 20-ին մայրանալու բերկրանք ապրեց։ Փոքրիկ Միքայելի հետ այդ օրը ևս 4 տղա եւ 2 աղջիկ ծնվեց։ Հայկական ընտանիքներում միշտ էլ տղա երեխան համարվում էր օջախի ծուխը, շինացնողը, ազգանման կրողը, այդպես էլ մեր ընտանիքում շատ էինք ուզում արու զավակ ունենալ։ 88 թվականի փետրվարին արդեն սպասում էինք մեր երրորդ երեխային։ Քանի որ այն ժամանակվա բժշկության հնարավորությունները թույլ չէին տալիս նախքան ծնվելը երեխայի սերը որոշել, ուստի մենք հույսով ու հավատով սպասում էինք, որ անպայման տղա երեխա կծնվի։ Եվ ահա կատարվեց մեր բաղձանքը։ Փետրվարի 13-ին արդեն առաջին հանրահավաքները սկսեցին ներկայիս վերածնդի հրապարակում, և ժողովուրդը շատ լարված էր։ Այս այնտեղ խմբված մարդիկ միայն և աշխատանքային կոլեկտիվներում միայն խոսում էին շարժման մասին, իսկ հղի կնոջ համար ավելի շատ էր ծանր այս լարվածությունը գումարած այս քաղաքական իրավիճակը։ Պատմական այդ նստաշրջանի օրը մեր ընտանիքում ծնվեց արու զավակ։ Դա շատ խորհրդանշական է, որ ազգը կհարատևի իր ծնունդներով, իր արու զավակներով, հայրենիքի պաշտպաններով։ Չկարողացանք իրավայելել մեր տղայի ծնունդը, որովհետև դրանից հետո եղավ ցեղասպանություն Սումգայիթում։ Մեր ազգային ազատագրական պայքարի ուշագրավ ու կարևոր առանձնահատկություններից մեկն էլ կանանց մասսայական ու ակտիվ մասնակցությունն էր։ Տղամարդկանց հետ ուսուսի քայլում էին, պահանջում, պայքարում։ Հայրենիքի ազատության հանդեպ սիրուց ծնված պայքարը սիրով էլ պիտի հաղթահարվեր։ Ցանկանում էի գոնե մի անգամ ներկայանալ հրապարակ։ Երեխայիս քնացրեցի, կեսուրից մոտ թողնելով ես մի անգամ գնացի հրապարակ հետ ծնդյան այդ շրջանում, մասնակցելու, իմանալու ինչ է կատարում հրապարակում, և ոչ միայն ես, այլև բոլորը։ Նույնիսկ հրապարակում գիշերում էին մարդիկ, սպասումով ենք լցված, սպասում ենք, որ արդարացի լուծում կստանա այդ հարցը։ Աշխարհի բոլոր երեխաներին ցանկանում եմ խաղաղություն, խաղաղ մանկություն, ու թող էլ ոչ մի ծնող չկորցնի իր որդուն, չլինի պատերազմ։32-ամյա Միքայելն այսօր ինքը ընտանիք ունի, 2 զավակ է մեծացնում, 2 զինվոր։ 88-ին սկսված պայքարը դեռ չի ավարտվել, 88-ի նպատակին հասնելու ճանապարհին դեռ շատ փորձություններ կան հաղթահարելու, բայց կա աներեր կամք և աննկարագրելի մեծ հավատ, ինչպես 32 տարի առաջ փետրվարի 20-ին։